Տավուշի մարզի սահմանապահ Կոթի գյուղում արդեն երկրորդ տարին է, ինչ անցկացվում է նկարչական ծրագիր Հայաստանի մանուկներ հիմնադրամի համայնքային ծրագրերի շրջանակում։ Ավելի քան 20 երեխաների նկարչական հմտությունները զարգացնում է հենց ծրագրի ղեկավար Կոթեցի Էդմոն Խաչիկյանը։ Նա վստահ է, որ նման ծրագրերը խթանում են համայնքային կյանքի զարգացմանը և ոգեշնչում են գյուղի արվեստասեր դպրոցականներին։ Առաջի տարվա ընթացքում ունեցել ենք էկոարտ ծրագիր, որի ընթացքում երեխաները նկարել են էկոապսենների վրա, իսկ այս տարի որոշեցինք ուսումնասիրել մեր գյուղի բնական մոտիվները։ Հնգորյա նկարչական արշավի ընթացքում երեխաներին փոխանցվել են տեսական գիտելիքներ նկարչության հիմունքների, նյութերի, տեխնիկայի և կազմի մասին, ապա հաջորդել է գործնական մասը, որն իրականացվել է գյուղի տարբեր հատվածներում։ Մասնակիցները ուսումնասիրել են գյուղի բնական մոտիվները, պատկերել են կոմպոզիցիաներ, բնապատկերներ, հունային ֆոներ և նատյումնորդներ, և ահա ծրագրի ամփոփումը տրվել է ցուցահանդեսով։ Սա շատ կարևոր բան է, ես ողջունում եմ ուղղակի հպարտանում եմ, որ եկան ու դիմեցին, որ երեխանց հետ ուզում ենք զբաղվենք, ես մեծ ուրախությամբ հպարտացա, ասի ես պետք է ասա, չէ ասա, մենք ուզում ենք մենք զբաղվենք, ասի դե ավելի լավ, և ես որ աշխատանքները դիտելով իհարկե մեր երեխանց հնարավորությունները ևս մեկ անգամ ապացուցում եմ, որ ունենք շնորհալի լավ երեխեք և իրենց լավ ապագա սպասում։ Այս ճամբար, որ մի քանի օր տեղի ունեցել, եկանում շատ կարևոր է մայվանդեն երեխաների համար, ովքեր հետագայում պլանավորում են այս նկարչության ուղղությամբ գնան, ու այս իրանց համար շատ լավ հնարավորություն է, որպես իրանց մեծերից հնարավորինս չափով կարևորագույն գիտելիքները հավաքեն իրանցից, որ հետագայում իրանք ավելի հեշտ կարողանան օգտագործել։ Մենակ գիտելիքի առումով չէ, ինքը ժամանցային սենց հիանալի բան է, որ տեղի ունեցել ես գյուղում։ Ծրագրի ղեկավար Էդմոն Խաչիկյանը Ճարտարապետության և Շինարարության Հայաստանի ազգային համալսարանից է, ում կամավոր կերպով միացել են իր համակուրսեցինները։ Նրանցից Արսեն Աղասարյանը նշում է, որ արվեստով, մանավանդ նկարչությամբ պետք է զբաղվել Հայաստանի բոլոր կետերում, մայրաքաղաքից մինչև ծայրամասային գյուղեր։ Երբ որ իմացանք, որ մեր ընկերը այսպիսի նախաձեռնություն ունի, շատ մեծ ոգևորությամբ ցանկացանք միանալ նրան, և կարծում եմ լավ ստացվեց, կային շատ տաղանդավոր երեխաներ, որոնք իմ կարծիքով եթե լուրջ վերաբերվեն այս ամենին և իրենց վրա աշխատեն, շատ բաների կհասնեն։ Կարծում եմ ծրագիրը հաջողվեց, շատ լավ, շատ գեղեցիկ նկարներ ստացվեցին, և հուսով եմ, որ կարողանանք նաև մյուս տարի մնատիպ ծրագիր իրականացնել։